Կարապետյան, ես Շիրակի մարզից եմ, նաև ուզում եմ նշել, որ Շիրակի թեմից եմ, ու իմ առաջի հարցը, որը ինձ համար ամենակարևորն է, դա վերաբերվում է եկեղեցուն, այսինքն ձեր երկրի ղեկավարությունը արդեն ստանձնելուց հետո մեր հոգևոր դասը և մեր եկեղեցին ինչ անվտանգության ծրագրեր են ունենալու։ Առաջին հերթին ուզում եմ ասեմ, որ ձեր թեմի առաջնորդը երևի հայ ազգի ամենալավագույն մարդկանցից մեկն է, ամենահամարձակ, ամենահամառ, որ այս բոլոր ապօրինությունների դեմ պայքարեց և վստահ եղեք, շատ շուտով ինքը կհաղթի այս խարանը, որ փաթաթեցին մեր ազգի թե վզին, թե գլխին, մենք շատ արագ, շատ շուտով այդ ամենից հրաժարվելու ենք, մեր եկեղեցին ունենալու է իր տեղն ու դերը մեր ժողովրդի կյանքում, այն տեղն ու դերը, որին ինքը արժանի է։ Իսկ իրոք մենք հիշում ենք, որ մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, մենք դրանով հպարտանալու ենք ամբողջ աշխարհում, դուք շատ շուտով դա կզգաք, ամբողջ աշխարհը դա նորից կլսի, կիմանա և եկեղեցին ունենալու է շատ լուրջ դեր մեր ժողովրդի կյանքում։